Երեկվա իմ ուղիղ եթերից հետո ինձ անձնական հարց էր հղվել մի կնոջից, ով շատ զբաղված անձնավորություն է եւ հնարավորինս փորձում է հետեւել իր սննդակարգին, առողջ սննդի կետերից։ Այսօր կան քաղաքում նման կետեր։ Սակայն քաշի վրա ոչ մի փոփոխություն։ Ես կարամ ասեմ, որ մինչեւ դուք ձեր ձեռքով չպատրաստեք, չունենաք ձեր պատրաստածը, որ իմանաք ինչքան ձեթ եք լցնում, 5 գրամ թե 15 գրամ է մեջը լցրած։ Դրանք շատ տարբեր են եւ կալորիաների առումով։ Ես ունեմ ձեր համար լավ լուծում, որ դուք կարող եք մեկ շաբաթվա համար նախատեսված կամ 3 օրվա համար նախատեսված պատրաստեք հատուկ ամաններով ձեր մի քանի օրվա սնունդը եւ միանգամից ձեր հետ տանեք ուրեմն աշխատավայր։ Դա շատ կհեշտացնի ձեզ։ Ընդամենը պետք է 1 ժամ զբաղվել դրանով, գնումները կատարել եւ տուփերի մեջ այդպես գեղեցիկ բաշխել։